Վերջնական եզրակացությունը, վերջնական սրբագրված 2019 թվականի օգոստոսի 7-ին վաղ առավոտյան փորձագետների կողմից ուղարկվել է վարկն իրականացնող մարմնին և դրա համապատասխան հայերեն թարգմանությունը վերջնական սրբագրվում է։ Շնորհակալություն, պարոն Արչապետ։ Պարոն Գրիգորյան, հիմա ամենավերջնական արդեն նաև սրբագրված վերջնական տարբերակը դուք կառավարություն երբ կարող եք տրամադրել կառավարությանը, որպեսզի մենք դա արդեն քննարկենք և կողմնորոշվենք մեր հետագա անելիքներում։ Կարծում եմ առավելագույնը 2-7, 3-7 առավելագույնը։ Մյուս երկ, այսինքն առաջիկա, այսինքն 3-4 օրից։ 2-7 կամ 3-7, որովհետև մենք վերջնական տարբերակը սրբագրված ստացել ենք 3 վաղ առավոտյան։ Շատ լավ։ Շատ լավ, ուրեմն եկեք պայմանավորվենք, հարգել գործընկերներ, որ մենք կստանանք այդ եզրակացությունը։ Պարոն Պապիկյան, ձեզ դա ուսումնասիրելու, ծանոթանալու բովանդակության համար ինչքան ժամանակ է պետք, կարծում եմ, այսինքն մյուս շաբաթ մենք արդեն պետք է որոշակին գոնե նախնական կողմնորոշում ունենանք, թե ինչ ենք անելու։ Նախնական եզրակացությանը արդեն իսկ ծանոթ ենք, այնքանով ինչքանով հասանելի է եղել ինֆորմացիան, կարծում եմ այն նոր բաները, որ պիտի հնչի, դրան կասցնենք երբ մինչև 3-7 օրը պատրաստվել։ Շատ լավ, շատ լավ, ուրեմն մենք այդ նշանակում է, որ մենք կարողանանք, հնարավորը ենթադրվում է, որ ընդեղ էլ հավելյալ հարցեր չեն ծագի, չէ՞, այսինքն բոլոր են հարցերը, որ մենք ենթադրաբար և կառավարությանը և քնչական կոմիտեին հետաքրում են, բոլոր այդ հարցերին պատասխաններ տրված են։ Նկատի ունեմ, ինչ պոտենցիալ կա, որ կարող են հավելյալ հարցեր ծագել։ Պարոն Վարչապետ, նախնական եզրակացությունները երբ ստացել ենք, մենք իրենց մի քանի անգամ հրավիրել ենք, փորձաքննությանը ներգրավել ենք նաև Լիդիան ընկերության մասնագետներին, այսինքն մենք հնարավորություն ենք տվել, որպիսի կողմերը կարողանան միմյանց հնարավորություն ունենալ հարցեր տալու, նկատառումները իրանց կիսվելու և այլը։ Կարծում եմ, որ լրացուցիչ հարցեր այլևս չեն առաջանա, քանի որ մինչև վերջնական եզրակացություն տալը պարբերաբար մեր մոտ այդ հարցերը առաջանում էր և այդ իսկ պատճառով էլ փորձաքննությունը երկարել է, երկարաձգվել է։ Ներողություն, այդ եզրակացությունը հրապարակման ենթակա չի։ Պարոն Վարչապետ, մենք քրեական դատավարության օրենսգրքի դրույթների համաձայն պարտավոր ենք կողմերին ծանոթացնել փորձաքննության որոշմանը և ծանոթացման արձանագրությունում ներառել նրանց նկատառումները, միջնորդությունները, հայտարարությունները և այլը։ Կարծում եմ, որ այդ քնչական դատավարական գործողությունից հետո որևէ բան չի խանգարում այն հրապարակելու։ Որովհետև այստեղ, քանի որ հանրային մեծ հետաքրքրություն կա, պետք է հանրությունն էլ իրազեկված լինի, թե մենք ինչ փաստաթուղթ ունենք, որպեսզի մեր գործողություններն էլ հասկանալի և թափանցիկ լինեն։